Մի քանի սցենար կար։ Ի սկզբանե ես նույնիսկ միջև իրանական պատերազմը սկսվել է Վենեսուելայի դեպքերից հետո վստահաբար պնդում եմ, երբ որ արդեն պատերազմի շունչը զգացվում էր, վստահաբար պնդում եմ, որ վենեսուելական մոդելը չի աշխատելու Իրանում, որովհետև պետք էր առնվազն պրիմիտիվ լինել, մտածելու համար, որ համակարգի առաջին դեմքին լիկվիդացնելով հնարավոր կլինի այդ բավականին կայուն եւ պատմական ավանդույթներ ունեցող համակարգը փլուզել։ Այդ իմ եւ շատերի կանխատեսում իրականություն դարձավ, շատ արագ սպանված առաջնորդին փոխարինեց որդին Մոջթաբա Խամենեին, շատ արագ մնացած պաշտոնյաները։ Իսկ այս փոփոխությունը կառավարման Իրանի արտաքին քաղաքական ինչ-որ ավելի կոշտացման ազդակա, որովհետև սա ըստ էության նշանակում է, որ Իրանում ձևավորվում է ըստ էության ռազմական վերնախավի իշխանություն, այսինքն իրական իշխանությունը անցնում է կամ ամրապնդվում ավելի շուտ Պահապանների խորհրդի իշխանությունը։ Մոջթաբան շատ սերտ կապեր ունի հենց այդ ամենաազդեցիկ խմբավորման հետ Իրանի իշխանության։ Ուրեմն ընդունենք վենեսուելական մոդել այլևս չկա։ Միացյալ Նահանգներն եւ Իսրայելը չեն հասել իրենց ստրատեգիական խնդիրների լուծման, այսինքն ռեժիմը փլուզված չի, զինված ուժերը կաթվածար չեն եղել Իրանի։ Ի սկզբանե նրանք այդ երկու խնդիրներն էին դրել, հակառակը Իրանին հաջողվել է ծոցի երկրներին տրամադրել Միացյալ Նահանգների դեմ, նավթի համաշխարհային գները բարձրացնել, Հզբոլահը վերակենդանացել է եւ այլն եւ այլն։ Այս իրավիճակում ինչ տարբերակներ ունի Դոնալդ Թրամփը։ Նա կարող է իր ոչին համաձայն հայտարարել, որ խնդիրը լուծել է, հետ քաշվել, գոնե նա այդպիսով ներքաղաքական ռիսկերից կձերբազատվի, որտեղ Ամերիկայում էլ շատ ուժեղ դիմադրություն կա, բայց կարծես թե ինքը տատանվում է, առայժմ այս որոշումը չի կարող։ Դեպ խոսակցություններ են գնում Թրամփի իմպիչմենթի գործընթացի դրա համար եմ ասում։ Այդպես կարծես ընդդիմադիրները ուրեմն կամ նա հետ է քաշվում ինչ-որ պատրվակով, օրինակ ասում է խնդիրը լուծել եմ, բայց իրականում ոչ մի ստրատեգիական խնդիր էլ չի լուծում։ Կամ ինչ-որ հաշտության համաձայնագիր է նոր ստորագրում Իրանի հետ, բայց Իրանի պահանջները շատ կոշտացել են եւ նախկին ստատուս քվով Թերանը չի համաձայնվելու համաձայնագիր ստորագրել, հետեւաբար ստեղ էլ կա բարդություն։ Կա 4-րդ տարբերակ, որ հյուսիչ պատերազմ է շարունակում, այս հիմա մենք դրա նշաններն ենք տեսնում։